Քո մարմինը մաքրվելու է։ Այս 8 կործանարար ախտանիշները կվերանան 30 օր արիական սեռական պահքով ապրելուց հետո։ Դու դա զգում ես ամեն առավոտ, քո գլխում մառախուղի ծանրությունը, այն զգացողությունը, որ քո ներուժը վատնվում է անօգուտ ու անիմաստ։ Դու նայում ես հայելու մեջ և տեսնում ես հոգնած մարդու, ով ավելիին է ընդունակ, բայց ինչ-որ բան նրան պահում է ներքևում։ Սա ոչ միայն հոգնածություն է, այլ քո մարմնի համակարգային ձախողում։ Այսօր մենք կխոսենք մի թեմայի մասին, որը հակասական է, բայց որի արդյունքները հնարավոր չի հերքել։ Մենք խոսում ենք էներգիայի պահպանման նախագծի, այսինքն սեռական ժուժկալության մասին։ Շատերը մտածում են, որ դա ուղղակի հաճույքից հրաժարում է, բայց դա խորապես սխալ կարծիք է։ Դա թուլությունից հրաժարումն է ուժ ստանալու համար։ Եթե դու ընդունես մարտահրավերը և ապրես 30 օր սեռական պահքով, քո մարմինը կսկսի խորը մաքրման գործընթաց։ Դա միստիկա չէ, դա կենսաբանություն է։ Մենք կկոտրենք 8 կործանարար ախտանիշներ, որոնք թունավորում են քո կյանքը հենց հիմա և որոնք կվերանան հենց որ դադարեցնես քո սեռական էներգիայի անիմաստ արտահոսքը։ Ուշադիր լսիր, հնարավոր է հենց այսօր սկսվի քո կերպարանափոխությունը։ Թիվ 1 ախտանիշ՝ դոֆամինի մառախուղ և կենտրոնացման կորուստ։ Նայիր ճշմարտության աչքերին։ Որքան հաճախ ես մոռանում, թե ինչու ես մտել սենյակ։ Որքան հաճախ ես մոռանում, թե ինչ էիր ցանկանում քիչ առաջ որոնել համացանցում։ Որքան դժվար է քո համար 15 րոպեից ավելի ուշադրություն պահել մեկ առաջադրանքի վրա։ Քո ուղեղը սովորել է դոֆամինի հեշտ ակնթարթային ազդեցություններին։ Պոռնոգրաֆիան և սեռական երևակայությունների գերխթանումը բառացիորեն այրում են քո դոֆամինի ընկալիչները։ Դու ապրում ես մշտական էյֆորիայի մեջ, որը ոչ մի ուրախություն չի բերում, միայն աշխարհը մոխրագույն է դարձնում։ 30 օրյա արիական սեռական պահքից հետո տեղի է ունենում վերագործարկում։ Սա կոչվում է դոֆամինային ընկալիչների վերազգայնացում։ Մշուշը ցրվում է, քո միտքը դառնում է սուր, դու սկսում ես նկատել մանրամասներ, որոնք նախկինում բաց ես թողել։ Քո կենտրոնանալու ունակությունը անհավանականորեն արագ կերպով աճում է։ Դու այլևս զոմբի չես, որ էժան հաճույք է փնտրում, թերթելով տարբեր կայքերի լրահոսը։ Դու արծիվ ես, որը տեսնում է նպատակակետը։ Մտավոր մշուշը անհետանում է, գալիս է բյուրեղյա պարզություն։ Դու սկսում ես վայելել մաթեմատիկական բարդ խնդիրներ լուծելու հաճույքը։ Հաճույք ես ստանում ընթերցանությունից և հավեսով ես աշխատում։ Քո ուղեղը մաքրվում է թվայնացված աղբից և սկսում ես մաքրել ու զտել սոցցանցերում ալիքները։ Փոխում ես ուշադրության ուղղությունը դեպի ավելի վեհ արժեքներ կրող ոլորտներ։ Թիվ 2 ախտանիշ՝ քրոնիկական հոգնածություն և անտարբերություն։ Դու արտանում ես արդեն հոգնած։ Սուրճը չի օգնում։ Ճաշի ժամին դու արդեն ուժասպառ ես լինում։ Երեկոյան դու ոչնչի համար էներգիա չունես, բացի բազմոցին նստելուց։ Ինչու՞։ Քանի որ սերմնահեղուկի արտադրություն և սերմնաժայթքումից հետո վերականգնման գործընթացը մարմնի համար հսկայական էներգիայի ծախս է։ Դու սպառում և կորցնում ես օրգանիզմում առկա ցինկը, մագնեզիումը, սպիտակուցները և վիտամինները գերսպառողական մասշտաբներով։ Սեռական զսպվածության 30-րդ օրը դու կզգաս, որ ունես էներգիայի անվերջ պաշար։ Քո մարմինը դադարում է ռեսուրսներ վատնել կորցրածը փոխարինելու համար նոր հեղուկ արտադրելու վրա, և փոխարենը այս սննդարար նյութերը ուղղում է քո մարմնին, մկաններին, ուղեղին, նյարդային համակարգին։ Ներքին զայրույթի զգացողությունը անհետանում է։ Դու արթնանում ես զարթուցիչից առաջ։ Քո քայլվածքը դառնում է առաձգական։ Դու էներգիա ես ստանում ոչ միայն օրը անցկացնելու, այլև ստեղծագործելու, մարզվելու և նվաճումների հասնելու համար։ Սա մաքուր կենսաէներգիա է, որն այժմ մնում է քո ներսում։ Թիվ 3 ախտանիշ՝ սոցիալական անհանգստություն և աչքերից փախչող հայացք։ Նկատել ես, թե որքան դժվար է նայել մարդկանց աչքերի մեջ։
հատկապես կանանց եւ ձեզանից բարձր կարգավիճակ ունեցող մարդկանց։ Ներքին ամոթ զգում ես ցանկություն նահանջելու, աննկատ դառնալու։ Դա ենթագիտակցական մեղքի եւ թուլության զգացում է։ Քո լիմբիկ համակարգը գիտի, որ դու վատնել ես քո ներուժը եւ դրա մասին ազդանշան է տալիս անորոշության միջոցով։ Մեկ ամիս սեռական պահքից հետո այս ախտանիշը անհետանում է առանց հետքի։ Այն փոխարինվում է հանգիստ, անսասան վստահությամբ։ Դու սկսում ես նայել աչքերին ոչ թե ագրեսիվ, այլ վճռականորեն։ Քո ձայնը դառնում է ավելի խորը, շարժումները ավելի հարթ եւ չափված։ Անհանգստությունը անհետանում է, քանի որ դու թաքցնելու ոչինչ չունես։ Դու կուտակում ես էներգիա, մարդիկ զգում են դա։ Դու դադարում ես հավանություն փնտրել, դու դառնում ես ինքնաբավ, քո ներկայությունը սենյակում սկսում է զգալի լինել ֆիզիկապես։ Սկսում ես նայել աչքերին ոչ թե ագրեսիվ, այլ վճռականորեն։ Քո ձայնը դառնում է ավելի խորը, շարժումները ավելի հարթ եւ չափված։ Անհանգստությունը անհետանում է, քանի որ դու թաքցնելու ոչինչ չունես։ Դու կուտակում ես էներգիա եւ մարդիկ զգում են դա։ Դու դադարում ես հավանություն փնտրել, դու դառնում ես ինքնաբավ։ Քո ներկայությունը սենյակում սկսում է զգալի դառնալ։ Օրդ ախտանիշ, զգացմունքային անկայունություն եւ դյուրագրգռություն։ Դու բռնկվում ես ինչպես լուցկի, չնչին բաների պատճառով։ Կամ ընդհակառակը, քեզ զգացմունքայինորեն անզոր ես զգում, որին ոչինչ չի հետաքրքրում։ Սա հորմոնալ անկայունություն է։ Պրոլակտինի անընդհատ աճ արտազատումից հետո ճնշում է ձեր դոֆամինն ու տեստոստերոնը, դարձնելով ձեզ տրամադրության պանկումային եւ թույլ։ 30 օր անց քո հորմոնները կհավասարակշռվեն եւ դու կդառնաս հաստատակամ։ Մանր խնդիրները այլևս չեն անհանգստացնի քեզ։ Դու ձեռք կբերես այսպես կոչված տղամարդկային ներքին ուժ։ Քո նյարդային համակարգը դառնում է զրահից ավելի ուժեղ։ Եթե նախկինում դու կհայտնվեիր հիստերիկ կամ դեպրեսիվ վիճակում, հիմա դու դա տեսնում ես պարզապես որպես լուծման կարիք ունեցող խնդիր։ Ներքին խառնաշփոթը անհետանում է, դու դառնում ես ժայռ եւ քաոսի ալիքները կոտրվում են քո ամրության առաջ։ 5-րդ ախտանիշ՝ ֆիզիկական թուլություն եւ մկանների աճի բացակայություն։ Դու գնում ես մարզասրահ, բայց քո մկանները չեն աճում։ Դու քեզ թույլ ես զգում, նույնիսկ եթե ավելորդ քաշ չունես։ Սա անդրոգենների ցածր մակարդակի ախտանիշ է։ Սերմի կորուստը սպառում է սպիտակուցի սինթեզի եւ մկանների աճի համար անհրաժեշտ քո պաշարները։ 30 օրվա արիական սեռական պահքից հետո քո մարմինը անցնում է անաբոլիկ ռեժիմի։ Տեստոստերոնի մակարդակը կայունանում է եւ հաստատվում ավելի բարձր մակարդակներում։ Քո մկանների խտությունը փոխվում է եւ դու դառնում ես ավելի կոշտ։ Քո ուժը մեծանում է։ Մարզումներից հետո վերականգնումն ավելի արագ է գալիս, բայց ամենահետաքրքիր բանն այն է, որ քո մարմնի կառուցվածքը փոխվում է։ Ուսերը ուղղվում են, կեցվածքի թերությունները հնարավորին չափ շտկվում են։ Զգում ես ֆիզիկական ուժ, որը եռում է քո երակներում։ Քո մարմինը շնորհակալ է քեզ դրա համար, որ դու դադարեցիր դատարկել կենսական ուժը եւ դարձար հաստատակամ։ 6-րդ ախտանիշ՝ մաշկի խնդիրներ եւ խամրած հայացք։ Ուշադիր նայիր քեզ հայելու մեջ, ակնե, աչքերի տակի մուգ շրջանակներ եւ մազերի խամրացություն։ Դրանք արտաքին դրսևորվում է հանքանյութերի պակասի եւ հորմոնալ անբավարարության ու անհավասարակշռության։ Քո դեմքը քո ներքին վիճակի քարտեզն է։ Արիական սեռական պահքը հրաշքներ է գործում ձեր արտաքինի վրա, եւ դա նկատում են բոլորը։ Մաշկը մաքրվում է, դառնում ավելի առանձգական, առողջ, բայց ամենակարևոր փոփոխությունը տեղի ունենում աչքերի հետ։ Հայտնվում է հատուկ փայլ աչքերի կողքի մուգ շրջանակների գույնը փոխվում է եւ դառնում ավելի բաց գույնի։ Քո հայացքը դառնում է կենդանի, թափանցող եւ մագնիսական։ Մարդիկ սկսում են ասել, որ դու ավելի թարմ ես երևում, ավելի երիտասարդ, ավելի գրավիչ։ Սա հենց այն պայծառությունն է, որի մասին ասում են հաստատակամ տղամարդիկ։ 7-րդ ախտանիշ՝ կյանքում մոտիվացիա եւ նպատակի բացակայություն։ Դու ապրում ես իներցիայով՝ տուն, աշխատանք, էկրան, քուն։
Դու չունես ոչ ձգտում, ոչ էլ աշխարհը նվաճելու ցանկություն։ Լավ ես։ Սա ամենասարսափելի վիճակն է, սա կենդանի մահ է։ Քո մղումը սպանվում է հեշտ հաճույքից։ Ինչու պետք է մարմինը ձգտի իրական հաղթանակներ, եթե քիմիական պարգև է ստանում մերկ նկարներ դիտելու համար։ 30-րդ օրը արթնանում է նվաճման հին բնազդը, սեռական էներգիան միայն վերարտադրողության ֆունկցիան չէ, սեռական էներգիան ստեղծագործական էներգիա է իր մաքուր տեսքով։ Երբ դու փակում ես ջրահեռացման համակարգը, այդ էներգիան ելք է փնտրում, այն փոխակերպվում է։ Դու ունենում ես մեծ ցանկություն ինչ-որ բան անելու, սկսիր բիզնես, սովորիր օտար լեզու, կառուցիր տուն, փոխիր քո աշխարհը, քո ցանկությունները կրկին սկսում են աշխատել։ Անտարբերության համախտանիշը զիջում է իր տեղը հաջողության հանդեպ մոլուցքի համախտանիշին։ Դու դադարում ես լինել քո կյանքի դիտորդը և դառնում ես ռեժիսորը։ 8-րդ ախտանիշ՝ աննկատություն հակառակ սեռի համար։ Դու կարող ես լավ տղա լինել, բայց կանայք կարծես տեսնում են քո ներքին ուժի պակասը։ Դու նրանց համար մաքուր թերթիկ ես։ Չկա ոչ կայծ, ոչ վտանգ, ոչ էլ ձգողություն։ Կանայք ենթագիտակցորեն տղամարդուն ընկալում են որպես մաքուր թերթիկ։ Նա անվնաս է, նա անհետաքրքիր է։ 30 օր անց տեղի է ունենում կախարդական ազդեցություն, որը դժվար է բացատրել գիտականորեն, բայց հեշտ է փորձարկել գործնականում։ Դա կոչվում է մագնիսականություն։ Կանայք սկսում են նկատել քեզ։ Նրանք սկսում են հաղորդակցություն։ Նրանք ժպտում են քեզ։ Ինչու՞։ Որովհետև դու սկսել ես ճառագայթել առատության էներգիա, այլ ոչ թե կարիքավորի։ Դու այլևս չես նայում նրանց աղաչողի քաղցած աչքերով։ Դու լիակատար ես, քո աուրան փոխվում է։ Ֆերոմոններ, վստահություն, մարմնի լեզու, այս ամենը միասին քեզ մագնիս են դարձնում։ Աննկատության զգացողությունը և աննկատության զգացումը ընդմիշտ անհետանում է։ Ամփոփենք այս 8 ախտանիշները՝ ուղեղի մշուշոտություն, հոգնածություն, անհանգստություն, հուզական տառապանք, ֆիզիկական լճացում, մաշկի վատ վիճակ, ցանկության բացակայություն և կանացի անտարբերություն։ Սա քո ճակատագիրը չէ, սա քո սովորությունների արդյունքն է։ Սա այն գինն է, որ դու վճարում ես հաճույքի վայրկյանների համար։ 30 օր ընդամենը 1 ամիս է։ Սա այն ժամանակն է, որ քո մարմինը պետք է մաքրի տոքսիններից, վերականգնի հորմոնալ համակարգը և ցույց տա քեզ քո իրական եսը։ Սա տարբերակ է ուժով լցնել քո մարմինը, պարզությամբ և կամքի ուժով։ Քո մարմինը տաճար է, այլ ոչ թե աղբանոց։ Մաքրիր այն քո սեռական պահքի միջոցով։ Այս ճանապարհը հեշտ չէ։ Քո ուղեղը կաղաչի քեզ վերադառնալ հին սովորություններին։ Այն կմտածի արդարացումների մասին, բայց հիշիր, որ կարգապահության ցավը ընդամենը մի քանի գրամ է, իսկ զղջման ցավը տոննաներով ավելի շատ։ Սկսիր այսօր։ Սահմանիր ժամանակաչափ։ Այս 30 օրից հետո դու չես ճանաչի հայելու մեջ գտնվող տղամարդուն։ Այս կործանարար ախտանիշը կվերանա, տեղ թողնելով նոր կյանքի համար։ Կյանք, որտեղ դու կվերահսկես քո բնազդները, այլ ոչ թե դրանք քեզ։